Աղավոր ջան, թուղթը գրիչ վերցնում եք, շատ բարդ բաղադրատոմս եմ այսօր ձեզ ասելու, մի գուցե ասելեմ, չեմ հիշում, մայրիկ ալիքում էր, էս ալիքում էր, որտեղ էր, բայց այսօր բարձրացնում ենք իմունիտետը ու այդպես բարձր պահում ենք։ Բոլորս տներում նույն թեման, նույն մտահոգությունը, նույն անհանգստությունը, շատերի մոտ խուճապը, բայց մեզանից ինչ է հասնում այսօրերին անել։ Դրամադրությունը տեղն ենք պահում, շատ չեն խառնվում սոցիալական ցանցերում պտտվող ահավոր բացասական նորություններին չենք մասնակցում։ Մի քիչ տեղեկացանք, մեզ պետք է մեր իմունիտետը բարձր պահել, մեր հարազատների մոտիկների իմունիտետը բարձր պահել դրամատությունն էլ հետը։ Պետք է օճառով լվացվել, շատ դուրս չգա ձեզ, մի քիչ ոնց որ զսպեք, մի կերպ, տանը մնացել, եթե պետք չի դուրս գալ, այդքան բան է պետք, բուժվող հիվանդությունը, անցնելու է, գնալու է, վատ հուշի պես մնալու է, բայց կարևորը այդ խուճապը, շատ վատ բան է, այդ խուճապից համ, որ հիվանդացանք խուճապից, այդ ավելի վատ հիվանդության տեսակ է լինելու։ Ի վերջո, փառք Աստծո, բուժող հիվանդությունը, մեկ, ելքը կա դրա, այդ էլ երկուս, ելք ասելով, որ կարող ենք մենք մեզ ինչ-որ ձևով պաշտպանել, այ սա է լինելու ձեր փրկությունը սրա մեջ է։ Կատակ եմ անում իհարկե, բայց սա շատ կարևոր է, հիմա այ հիմա բաժակից մեջ ինչ էի խմում ես, այ նայեք այս դեղին հեղուկը, օրվա մեջ 2-3 բաժակ խմում եմ, երեխաներին էլ եմ փորձում, զորով լցնում եմ բերանները, ձեռքերը կապում եմ, ոտքերը կապում եմ, թե լցնում եմ բերանը, կատակ եմ անում, երեխեքը թարմ-թարմ ուտում են նարինջը, բայց ինչ ենք անելու ժողովուրդը, բոլորի տներում կիտրոնը դիֆիցիտ չի, նույնիսկ շատերի բարեկամ հարևան, սրանք մեր հարևանի լիմոններն են, կիտրոնները, խնդրեք թող տան, բարդ բան չի, թանկ չի, անհասանելի չի, կիտրոն եք վերցնում, նարինջ մի հատ դնում ենք, թող լինի, որտեւ նարինջն էլ իր հատկություններով, վիտամիններով իմունիտետը բարձրացնելու համար լավ է, կոճապղպեղը կլինի, մի լավ կտոր կոճապղպեղ, լվացել եմ, կեղևը չեմ մաքրելու, ուրիշ ինչ է պետք, Քրքումն է բոլորիս տանը քրքում կա, կարող եք թարմ արմատը վերցնել, երկու հատ արմատը հերիք կլինի, այս չափսի։ Կամ կարող եք մի լավ ճաշի գդալ փոշին վերցնել, մի թեի գդալ է սև պղպեղ եմ ավելացում, շատ չեմ դնում, որ չխաթարի համը, բայց քրքումի հետ սա անհրաժեշտ է։ Ինչ ենք անում, հիմա պատմում եմ, դանակ ենք վերցնում։ Կորիզները չենք ուզում, ընդհանրապես կիտրոնի կորիզը ասում են, լսել եմ, որ հեչ օգտակար չի, եթե բախները բերի անկորիզ կիտրոն լինի, լավ է, եթե չէ հիմնականում կորիզով են լինում, սիրում, կտրատում ենք, ես ինչ բարդ բան եմ, չէ ցույց տալի, իրականում ոչ թե սրա բարդությունն է կամ ինչ-որ չիմանալը, որոշ մարդիկ լավ էլ գիտեն ինչ անեն, ոնց անեն, բայց մի բան է, որ այս օրերին անհրաժեշտ է, ինչ-որ ձևով պետք է անընդհատ հիշեցնել, մարդկանց անընդհատ պետք է հիշեցնես, լվացվեք, մաքուր պահեք ձեզ, խնամեք ձեզ, խնայեք ձեզ, ունի արդերը, դրա համար որոշեցի ավելի լավ բաղադրատոմսի փոխարեն մի օգտակար բան փոխանցեմ, թեկուզ եւ իմացած բան, այսպես, հիմա արագ կորիզները հեռացնեմ, անցնենք առաջ։ Նարինջը այս ամեն ինչի համը ինքան լավացնում է, եթե չկա ձեռքի տակ, իսկական նարինջից, այս սրանց սեզոնն է, ոչ մեկ չի ասի, որ սրանից չունեմ, նրանից չունեմ, իսկ եթե ինչն էի ասում, որ կարողա չունենաք, նույնիսկ սրա փոշին աղացած, եթե ունեք կոճապղպեղի դա էլ կլինի, հենց այսպես կեղևով կտրում են, ինչ-որ մեկը ասում էր, վնասակար է սրա կեղևը, հետաքրքրվեցի, կարդացի, ոչ մի վնասակար բան չունի սրա կեղևը, իզուր գլախացրեք մարդկանց, այսօրին ինչքան բան ես կարդում, ինչ կարդում ես, ուզում ես վախենաս, այն օրը հեռախոսս թողել էի սենյակում, զբաղված էի, երի ժամուկես հեռախոսը ձեռքիս չէր, զգացի ինչ լավ բան այս կյանքը, ուզում եմ ասել, հեռու մնացեք, հեռու մնացեք հեռախոսներից, այս կարևորը արդեն գիտենք ինչ պետք անենք, նա ձեռքես չորացնեմ, ասա աչքաչ հապուղում կդնեմ, իրի մի կես ժամ պետք է աղամ մի թեի գդալի համար, համբերատար սպասեք,
Ես այսպես, հիմա սիրուն փակում եմ, ոչ մի ջուր, ոչ մի հոգ չեմ ավելացնում, ընդեր խյուս եմ պատրաստում, որ մի թեյ գտալու արդեն ահագին իր մեջ իմունիտետ բարձրացնող պարունակի, գնաց. Ընթացքում հնարավոր պետք լինի, որ կանգնեք, խառնեք, այդ էլ կարող եք. Վերջ, սա պատրաստա, արդեն գիտեք ինչ եք անելու, կամ երման ջուր եք վրան լցնելու խմեք, եթե կարող եք համի, կամ մեղրով է շատ ավելի լավ, մեղրն էլ իր հատկությունները ունի շատ լավ, կարող եք, բայց ասում են երման ջրի հետ մեղրը լավ չի, թունավոր է դարնում, ես էլ ինում են էլ ինում, կարող եք թե մի քիչ գոլացնել երմանի ջերմաստիճանից իջեցնել, հետո մեղրը սրան խառնել, մի թեյի գտալը մի բաժակին բավական է, ինչ եք անելու սիրուն, լցնելու եք այս տեսակ տարաների մեջ, մեծ, փոքր, բաժանելու եք ձեր մոտիկներին, հարևաններին, մի քիչ էլ ձեզ եք պահելու, այդա, ես էլ ուզում ես որ ասել, շատ ձեր ժամանակը չեմ վերցնելու, մնացեք դրականի վրա, տրամադրությունները վերև, վատ տրամադրությունը, պանիկա ասաց, պանիկան հայերենում ձեր խուճապը ու նման բացասական ծանր երևույթները ձեր իմունիտետը լավ իջացնում են, կարելի ասել զրոյականի են հասցնում, չեք ուզում, ուզում եք բարձրի մեջ մնակ, ուզում եք առողջ լինեք, ձեզ խնայեք, խնամեք, ուշադիր եղեք, ես չասեմ ձերքերը լվանալը, հեռու մնալը այստեղից այնտեղից, արդեն ինձանից լավ գիտեք, կարևորը պահպանեք, այն ինչ որ գիտեք գիտելիքների առումով, ու ամեն ինչ լավ կլինի, կանցնի կգնա, եղավ, վերջ, բոլորիդ հարգում եմ, սիրում եմ, առողջ եղեք, աչիկները լողարկեցի, չասեք, մի հատ պաչիկն ինչ է հեղինե ջան, որ դու մեզ չուղարկեցիր, ու ասեմ, որ տանը ամեն ինչ աղտահանում եմ հալալ զուլալ ֆոնի արաղով, չէ, օղիով, սարնարանում կպահեք, մորաց է ասեմ, ժողովրդ ջան, մի բան մոռաց է ասել, եթե դուք էլ ինչ-որ միջոցներ գիտեք իմունիտետը բարձրացնելու, կոմենտներում ավելացրեք, նայենք, մենք էլ իմանանք, սովորենք, իրար փոխանցենք, վերջ, այ հիմա ազատեք։